Երկրորդ նախագահը հրապարակին տված հարցազրույցում ասաց, որ Արցախը պետք է ձեռք վերցնի նախաձեռնությունը և հստակ կարգավորման վերաբերյալ, բաղադրիչների վերաբերյալ իր դիրքորոշումը հայտնի հենվելով սահմանադրության վրա։ Սա առաջի հարցին ու հարցի կտամ։ Շատ լավ, մենք նույն ենք արկունով, որտեղ Արցախը հենց նախաձեռնությունը վերցնում։ Ձեր դիրքորոշումը ո՞ն է սահմանադրությունը։ Մեր դիրքորոշումը Մադրիդյան սկզբունքներին, որը դեռ սեռանում է։ Ոչ միայն Մադրիդյան, այլ բոլոր քննարկվող բանաձևերի և քիվեստյան և ընդհանուր առմամբ, որտեղ եթե ասում եք Արցախի ինքնորոշման իրավունքը գլխավորն եղել, այդպես չէ։ Հենց Մադրիդյան սկզբունքները, որին մենք ծանոթ ենք բոլորս, չի արտահայտում անորոշ ժամանակահատվածից հետո, չգիտեմ, անորոշ կարգավիճակով ինչ-որ հանրաքվե բառն չի օգտագործում, որը դա չի նշանակում, որ Ղարաբաղի անկախության կամ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը գլխավոր պայմանն է եղել։ Եթե լիներ, ապա չէր քննարկվի անորոշ ժամանակը, կարգավիճակը։ Մենք ապրել ենք, ինչպես նշել է վարչապետը, միջանկյալ կարգավիճակով երկար, և երբևէ այդ միջանկյալ կարգավիճակը Արցախի համար նպաստավոր չի եղել։ Ընդհանուր առմամբ Մադրիդյան սկզբունքները ի սկզբանե մենք պետք է դեմ արտահայտվեինք, Արցախի ժողովուրդը միշտ դեմ է արտահայտվել։ Իսկ ինչ վերաբերում է Արցախը իր ձեռք վերցնին, այսօր հայտարարում ենք, երեք հայտարարել ենք, վաղն էլ հայտարարելու ենք, չի կարող քննարկման թեմա դառնա մի բանաձև, որը անընդունելի է Արցախ առաջին հերթին Արցախի ժողովրդի համար։ Եվ ի դեպ հայտարեմ, շատ ժամանակ մեզ ասում, ինչու այն ժամանակ, բացի մամուլում դեմ արտահայտվելուց, քայլեր չեք ձեռնարկել։ Գիտեք, մենք ունենք նախադեպ, երբ որ այն իշխանությունը Հայաստանում, ի դեպ նաև Արցախում, որը շեղվի այդ կուրսից, երկար կյանք չի ունենալու։ Դրա համար մենք հասկացել ենք, որ եթե իշխանությունները գնան այնպիսի տարբերակի, երեկ էլ նույն էր, այսօր նույն է, վաղն էր այն իշխանությունը, որը լինի, եթե մեր ժողովրդի համար ընդունելի տարբերակ չի լինելու քննարկման նյութ, կամ պիտի հրաժարվի բանակցություններից կատեգորիկ, կամ արժանանալու է նույն ճակատագրին, ստիպված է լինելու հրաժարվել իշխանությունից։ Երկրորդ հարցը, պարոն Հարությունյան, դուք նախին իշխանությունների հետ մեծ հաշվով բարդ հարաբերություններ չկործեք, ներկա իշխանությունների նկատմամբ լուրջ խոսքի խոսքեր եք ասում, երբեմն նախիններին քննադատելով, այս հարցին ևս երկրորդ նախագահը անդրադարձել է և ասել է, որ ցիտում եմ բառացի, անընդունելի է Ղարաբաղում ունենալ քծնող նախագահ, որը հնազանդորեն դուք է տալիս որևէ մեկի ներառյալ Հայաստանի վարչապետի քմաջիկներին, այդ որակները հատուկ են տկար և թույլ անձերին, իսկ այդպիսի առաջնորդությունը աղետալի է լինելու Արցախի համար։ Սա ձեզ նկատին է։ Ես չեմ կարող, դու կարող եք այդ հարցը տալ նախագահին, երկրորդ, և թող հասցեն ավելի հստակ ներկայացնի, ինչ վերաբերում է քծնելու, ես չեմ քծնել երբևէ իմ կյանքում, եթե քծնել իմանայի, ապա կքծնեի ժամանակին գործող իշխանություններին, այո, ես ունեցել եմ աշխատանքային նորմալ հարաբերություններ, ես զգոհ էի մեր տնտեսական համագործակցությունից, դժգոհ Արցախյան խնդրի վերաբերյալ քաղաքականությունից, դա հստակ այդ գիծը կար, բայց նաև ես նույնը կրկնեցի, ինչու չենք դիմադրել, որտեղ գիտեինք, որ այսօր էլ հայտարում են այն իշխանությունը, որը շեղվի Արցախյան խնդրի հետ կապած անհրաժեշտ և ճիշտ ուղուց, ստիպված է լինելու հրաժարական տալու։ Դրա համար մենք իմանում ենք, որ և նոր եթե հետևեք իմ բոլոր հայտարարությանը, միշտ նշել եմ, որ չի կարող նման հարցը դառնա օրակարգային, և փառք ասում չդառնա օրակարգային, և չի կարող դառնա օրակարգային։ Ինչ վերաբերում է, այո, ես շարունակում եմ, այո, ես այսօր հպարտությամբ ասում եմ, որ այն կուրսը Արցախյան խնդրի հետ կապված, որը ընտրել է, այն է, ինչ Արցախի ժողովուրդը խոսում է արդեն 30 տարի։ Ինչ վերաբերում է տնտեսական, սոցիալական վիճակին Հայաստանի և հարաբերություններին Արցախի հետ, նշեմ, որ չի եղել մի հարց,
Արցախի իշխանությունների կողմից բարձրացված այսօրվա իշխանության առաջ որ չլուծվի։ Եվ մենք պետք է հարգենք դա։ Խոսքը շատ խոշոր ներդրումային ֆինանսական ծրագրերի մասին է։ Ուղված պաշտպանությանը, մարդունակությանը, սպայական անձնակազմի սոցիալական խնդիրներին եւ ամենակարևոր Արցախի սոցիալական վիճակի բարելավմանը։ Վարչապետը հայտարարել է մինչև 23 թվականը ավարտել սպայական թոշակառու սպաների բնակարանային խնդիրը։ Այդ հերթը գալիս է տասնամյակներ։ Չգնահատենք այդ ծրագիրը, որը առաջարկել է եւ որը լուծվելու է։ Եվ շատ նման ծրագրեր։ Ինչ վերաբերում է Հայաստանի, կոնկրետ ես նաեւ միայն Արցախի մասին չեմ մտածում։ Հայաստանը երբևէ չի ունեցել այսքան դրական ֆինանսական տնտեսական իրավիճակ։ Այսօր խոսում ենք Արտաքին պարտքի մասին։ Իհարկե ես շատ կողմ եմ, որ մենք մեծացնենք Արտաքին պարտքը, որ կարողանանք լուծել ավելի գլոբալ ռազմավարական խնդիրներ։ Մենք ունեցել ենք ժամանակահատված, երբ Արտաքին պարտք վերցնելու հնարավորություն չենք ունեցել։ Շեմը շատ բարձր է եղել։ Այնքան, որ ոչ մեկը մեզ պարտքով փող չեր տալիս։ Այսօր հակառակն է կատարվում։ Երբ որ առաջին երամցակից հետո հայտարել են, որ տարին փակելու են, լինելով տնտեսագետ, ունենալով վերլուծության հնարավորություն ավելի քան 7% ծիծաղում էին, այսօր արդեն հայտարարում են ավելի քան 7%-ի մասին։ Այսօր հայտարարում են, եթե չլինի ֆորս մաժոր, 20 թվականին Հայաստանը ունենալու է ավելի բարձր տնտեսական աճ, իսկ 21 թվականին երկնիշ։ Իսկ հենց Հայաստանի տնտեսական վիճակն է, վիճակով է պայմանավորված Արցախի ճակատագիրը։ Ինչքան էլ Արցախում թրիչքային տնտեսական աճ լինի, եթե Հայաստանը անգոմ ունենա կամ լճացում, հնարավոր չի լինելու լուծել Արցախի խնդիրը։ Դրա մասին կարող եմ շատ երկար խոսել, ինչու եմ ճիշտ գնահատական տալիս, ես չեմ գովում, ես գնահատականը ճիշտ եմ տալիս։ Հայաստանում եւ Արցախում եւ դրա պատասխանատուն օրինակ Արցախում նաեւ դուք եք, որտեղ եղել եք Արցախում։ Եղել եմ վարչապետ, բայց այսօր ես վարչապետ չեմ եւ չեմ ասի, որ աճում է։ Իհարկե դրան գնահատականը կտանք հետագայում։